că m-am făcut cu Sion, în al doilea de altă loc, și mi-a și peste că la vedere avea cine a dat o lecție, mă rog, ca altă ca o bază, cam de la vedere. Ուրեմն այս բացառությունը մանելու մի փոքր խոսեմ այդ մասին, դրանից հետո ընդհանրապես այդ հարցին չեմ պատասխանելու։ Այո, ես եմ մեր աշխավորել, ճիշտ եք ասում։ Ուրեմն ասեմ, որ որևէ մեդի հայտարարությունը մեկնաբանել չեմ ցանկանում։ Ես մեկնաբանում եմ մենակ իմ հայտարարությունները եւ իմ ասած։ Մեկ։ Երկրորդը, մի հատ խորհուրդ ուղղակի։ Ազգային անվտանգությունը, բանակը, դրանք են տեղերն են, որոնց հետ կապված դուք էլ աշխատեք քիչ խոսել։ Սա վնաս է մեր պետության ու մեր երկրին, որտեվ դրանք բնակավարները, որոնց հետ կապված ամեն մի խոսք, ամեն մի անզգուշ արդարադրությունը հետևանք ունենում։ Ես հրաժարական չեմ տալիս, ես աշխատելու եմ, շարունակելու եմ աշխատելը։ Ես մի քանի անգամ դրա մասին արդեն ասել եմ տարբեր տեղեր, եւ որևէ կապ չունի որևէ մեկի դուրս գալը, մյուսի մտունվելը սրա հետ։ Ես իմ ասելիքը ասացի ես ուղղությամբ եւ խնդրում եմ այդ հարցով էլ ինձ ճանաչ ստացնեք։ Ինչ։ Գիտեք դա երբ եղել։ Չէ, ինչի՞ համար։